Մեքսերյան Անյան այն ունիկալ մարդկանցից է, հա, որը հետապնդվում են եւ Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունների կողմից։ Իմ կարծիքով ժամանակներ օրինակ նույնիսկ այս օրերին ընդհանրապես կարճեր Սեյրան Օհանյանի հանդեպ Հայաստան ներունեցող հետապնդումը եւ ոչ միայն իրեն, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր Արցախի նախտանակում մեզ ներդրում են ունեցել եւ հիմա այդ մարտի 1-ի գործով ավելի ճիշտ սահմանական կարգի տապալման գործով են դատվում, իրենց անհապաղ պետք է ազատել կալանքից եւ կարճել դատական գործը։ Թե չէ այնպես տպավորություն ստեղծում, որ եւ Հայաստանի իշխանությունները եւ Ադրբեջանի իշխանությունները այս ուղղությամբ են ոնց որ միասին աշխատում եւ ինձ համար դա ուղղակի զավեշտալի է։ Ինձ համար զավեշտալի եւ ողբալի է, այսպես ասենք, հա, որ մեր պատերազմի հերոսները հետապնդվում են նաև Հայաստանում։ Այնպիսի տպավորություն կարող է ստեղծվի, որ ինչ-որ քեն կա երկար ժամանակ իրանց հանդեպ, հա, և ինչ-որ վրեժ է լուծվում բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր Արցախյան պատերազմում հաղթանակ են տարել և Արցախյան պատերազմի հաղթանակի կերտողներ են։ Ինձ համար օրինակ զարմանալի է նույն Վազգեն Սարգսյանի արձանի, հա, Շուշիից չտարհանելը, կարող են կամ տանեն, եթե գիտեն, որ հանձնվելու է, հա, կամ եթե տեսնում են, որ արդեն ադրբեջանցիները գալիս են այդ ուղությամբ, կամ ուղղակի դուրս գալուց պայթացնեն, ոչ, այնպիսի տպավորություններ, որ արձանը պետք է մնար Շուշում և պետք է պղծվեր, հա, որպեսի որոշ մարդիկ դրանից հաճույք ստանան ոչ միայն Ադրբեջանում, այլ նաև Հայաստանում։ Գիտեք, հիմա մենք այնպիսի վիճակում ենք, որ ունենք մի իշխանություն, որը պատրաստ է կամ ստիպված է անել ամեն ինչ, ինչ որ իրեն կասվի, հա, այդ կապիտալացիոն հոգեբանությունը շարունակվում է և ես չգիտեմ այն ինչ պետք է պահանջեն, որպեսի, նայք, Ադրբեջանը տեսնում է, որ ճնշել է, հա, և փորձում է անընդհատ զարգացնել ինչ ճնշումը։ Մեր բնակչությանը հանում են այնպիսի գյուղերից, որտեղից պետք է չհանեն, հա, օրինակ նույն Չարեկտար գյուղը, որը պետք է դատարկվի վաղը, ինքը գտնում է Քարվաճառի շրջանում, բայց ինքը խորհրդային միության քարտեզում եղել է Լղիմի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում գտնվող գյուղ, եղել ինքը պետք է չհանձնվի, ինչ են պարտադրում, որ այդ գյուղի բնակիչները դուրս գան, և բազմաթիվ այդպիսի բաներ կան։ Իմ կարծիքով ինչը պետք է լինի կատարվի անհապաղ, հա, բացի նրանից, որ պետք է հրաժարական տրի, բայց եթե հրաժարական չի տրվում, բանակցողը պետք է անհապաղ փոխվի, որովհետև Նիկոլ Փաշինյանը ոչ մի բարոյական իրավունք չունի արդեն որևէ բանակցություն անի, քանի որ ինքը պարտված է և ինքը կապիտուլյացիոն մտածելակերպ ունի։ Շատ արագ պետք է մարդիկ նստեն, որոնք կարողանան ճիշտ բանակցություն վարեն, գոնե եղածը ինչ-որ ձևի պահեն, կամ եթե կարողանան Արցախի տարածքների համար բավականին մեծ բանակցություն պետք է գնա, որպեսզի հասկանան ինչը կարելի է հետ բերել, ինչը չի կարելի։ Այս իշխանություններով, հա, այս մտածելակերպով դա անել անհնար է, հատկապես ինձ ուղղակի զարմանալի հաստակաշիությունը Փաշինյանի, որը պետք է գնա և Ալիևի փորձի բանակցի այն հայտնի տեսանյութից հետո, երբ Ալիևը ուղղակի ձեռ առնում Փաշինյանին, հա, նույնիսկ ես վատ զգացի, հա, որ կարելի է ենթադրենք իմ երկիրը ներկայացնողի հանդեպ ինչ-որ այդպիսի ձեռառնողական, հա, ելույթ ունենալ, և դրա պատասխանը չեղավ։ Այդքանից հետո իմ կարծիքով որևէ բարոյական իրավունք և պաշտոնում մնալ և հատկապես Հայաստանը որևէ տեղ ներկայացնել, ներկայ իշխանությունները չունեն, և ես նաև խորհուրդ եմ տալիս այն մարդկանց, ովքեր ինչ-որ առիթից օգտվելով փորձում են հիմա ինչ-որ պաշտոնից զբաղեցնել, շատ ծավեշտալի բան է, հա, որովհետև գիտեք, ոնց որ մահացած մարդուն են հոսանքի դեֆիբրիլատորով խփեն, փորձեն ինչ-որ բան անեն, հիմա այդ նույն բաներն են։ Ես չգիտեմ, այդ մարդը գիտեք որտեղ պետք է գա, մտնի, որշեք այդ տեղի գտնվող ժողովուրդը պետք է ուղղակի դուրս գա, հա, այսինքն ինքը պետք է դառնա քաղաքական դաշտում իզգոյ, ինքը որտեղ փորձի, ինքը և իրեն սատարողները, հա, Պարլամենտում, այո, համաձայն են, պարոն Բաբայանի, որ իրենք պետք է իրենք իրանցով հավաքվեն, իրենք իրանց ինչ-որ բան քննարկեն, իրանցը պետք է շփում չլինեն, կարող են պարլամենտի շենքում հավաքվեն, չգիտեմ, կարող են Նիկոլ Փաշինյանի դաչայում հավաքվեն, այն
կամուֆլաժավորների հետ, հա, իրան ջան ասեն, իրան ջան լսեն, բայց այդ մարդիկ իրենք պետք է դառնան դաշտի իզգո, իրանք իրավունք չունեն այսուհետ Հայաստանի ապագայի հետ որևէ առնչություն ունենալու։ Դա է, ասում, մեջները երևի նորմալ մարդիկ կան, բայց ցավում եմ չի ստացվել, քանի որ դուք մի մարդու եք սատարել այսքան ժամանակ, որ առանց աչք դարձնելու ամեն ինչ տվեց։ Ու էլի եմ ասում, Սյունիքներ կարող է հանգիստ տալ, ջերմուկներ կարող է հանգիստ տալ, այն մարդու մոտ բան չկա։